Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, կառավարության հերթական նիստն է, այսօր սեպտեմբերի 2-ը մեզ համար շատ կարևոր և հիշարժան օր, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ բոլորիս Արցախի Հանրապետության օրվա կապակցությամբ, Արցախահայությանը մաղթելով տոկունություն և կամք առկա մարտահրավերներին դիմագրավելու համար, շարունակենք մեր աշխատանքները և օրը նաև կարևոր է նրանով, որ ունենք Հոբելյար, այսօր վարչապետի աշխատակազմի ղեկավար պարոն Արայիկ Հարությունյանի ծննդյան օրն է, շնորհավորում եմ նրան, մաղթում քաջ առողջություն։ Հարգելի գործընկերներ, այսօր մի կարևոր իրադարձության մասին եմ ուզում խոսել, օգոստոսի 31-ին Մուդիս միջազգային հեղինակավոր վարկանիշավորման կազմակերպությունը հրապարակեց հերթական զեկույցը, որով Հայաստանին տրված վարկանիշը թողեց նույնը, ընթացիկ վարկանիշը սահմանելով BA3, իսկ հեռանկարը կայուն։